հայրիկիս, հայրս, մեր ճերմակ մազերով, մեր ամրակուռ իմաստուն հոգի, մասն ես կազմում մեր երջանկության, դու կարևորագույններից ամենահարազատ, քեզանից բխող ամեն խոսք ու բառ դաջվում է մեր սրտի, մտքի ու հիշողության մագաղաթում, բարությունը քեզանից է սկիզբ առնում հայրս, և ցայտաղբյուրի նման մեզ ես ոռոգում հայրս, հայր, դու խրատեցիր շատ սիրել ու սիրված լինել, սիրել, հարգել ու պատվել, չնայելով ամեն տեսակ բարդ ու դժվար իրավիճակներին, չնայելով չար ու նախանձ մարդկանց վարք ու բարքին, հայրս, քո հայրական մարդկային որակներով դու մեզ համար ամենամեծ ու նվիրական օրինակ եղար, դու մեզ համար եղար խորհուրդների, խրատների մի անծիր ամբար, որպեսզի չսխալվենք կյանքի հորձանուտներում և չընկղմենք խորը խորքերում, բայց ափսոս հայրս, կյանքի խորտուբորտությունների մեծ ու երկար ճանապարհին սայթաքում ենք մենք, ընկնում ու նորից վեր կենում, կոտրվում ու դարձյալ վերականգնվում, պատերազմում, հաղթվում ու նորից հաղթում, ներիր հայրս, որ շատ անգամ անտեսելով քո ակնարկող նշույլը, լուռ ու մունջ խստադեմ ժպիտը քո, որ չնեղացնես մեր փոքր ու փխրուն սիրտը, երբ քարին է դեմ առնում մեր ոտքը, բայց այդ ժամ ցավն է կրկնապատկվում, և թե քեզ, թե մեզ հոգետ անջանում, հայրս, այնքան կուզեի նորից մանուկ դառնայի, գայի ու նստեի գրկիդ մեջ ապահով, պինդ ու ամուր գրկեիր դու ինձ, շոյեիր հայրական քո սիրո խորության չափով, քո բացառիկ սիրով, հայրս, դու ինձ բաց չթողնեիր երբեք էլ, ու էլ երբեք չզգայի հարվածներն այս կյանքի, վերքերը բացված ու սպիացած։